Առաջին երեքի գործով արդեն իսկ վերակնիչ դատարանը կայացրել է որոշում և մերժել է մետրո օգը, իսկ ինչ վերաբերում է Սերճակ Նազարյանին, ապա նկատում են ավային անգամանքը, որ նա շատ ավելի ուշ է կալանավորվել, որովհետև վերակենտրոնացման բաժանմունքը մեր գտնվում, ուստի նրա բողոքը դեռ նոր է ներկայացված և դատականից դեռևս չի իջել։ Պարզ ասել, որ դատարանը տեղափոխվել է վերակենտրոնացման բաժանմունքից անմիջապես հետո, երբ որ տեղափոխվել է հիվանդասենյակ, դրանից հետո տեղափոխվել է դատարան և գիշերը դատականից դրամացվել, ձևականորեն ապահովելով նրա ներկայությունը, բայց ոչ մասնակցությունը, որովհետև իրականում Սերճակ Նազարյանը այնպիսի վիճակում է, որ չէր կարող ուղղակի նույնիսկ դատական միստին իր ներկայությունն ապահովել, այն իմաստով ուղղակի քննած էր, որովհետև միացված էր թիկնածնային հետ բալանները էին միացրել, որ նա կարողանա և ինքը ուղղակի այդ ամբողջ դատական ռիսկի ընթացքում քննած էր մեր բազմաթիվ պահանջները, որպեսզի դատարանը հետաձգի դատական նիստը, արտադինան իր գումարի հիվանդանացում դատարանը չի բավարարել նույն շտարդությունները և հասուրեն այդ գիշերվակեսին անկապան փոխտրվել դատարանը որպես խախման միջոցավոր լինի և նա տեղափոխվել է դատապարտման։ Միանշանակ գտնում եմ, որ շատ լուրջ խնդիրներ կան, ինչպես մեղադրանքների կապակցությամբ, այնպես էլ որպես խախման միջոց ընտրելու հետ կապված, և այս մասին մենք կարծում են, որ ժամանակներում պաշտպանական կողմը հանդես կգա համապատասխան հարցերը, բայց թե դա երբ կլինի, զուտ պաշտպանական մարտավարությունից ելնելով այս քննության։